Արդակարգ իրավիճակը գարավարելու հրատապ շտաբի նիստր ավիրված է Փաշինյանին գլխավորությամբ։ Դարերային աղետի պատճառով գարնվազն 4 զոհ, թերգան մեկուսացված բնակավայրեր, մեծ վնասներ գրած է երկաթուղին։ Քեդի մագարտակը իջած է, փակրադաշենքացող ճամփան բացվեցավ։ Թիմումի բարակային Ռուսաստանի զինված ուժերու ստորաբաժանումներն ու միջոցները անհապաղ Հայաստանի դարերային աղետի շրջաններ գուղարգվին, Ռուսաստանի պաշտպանության նախարարություն։ Ադրբեջանի պաշտոնյաներուն թեմ պատժամիջոցներու մասին Ամերիկայի կոնգրեսի օրինակիցի համահեղինակներուն թիվ ավելացած է։ Բլինքեն զսկսուցած է Վրաստանը, որ հարաճիկ ամիսները վճռորոշ են Եվրամիության անդամակցելու համար։ ՆԱՏՕ-ի նպատակն է Ուկրաինայի հարցով խուսափիլ Ռուսաստանի հետ ուղիղ փախում են Ստոլտենբերգ։ Չինաստանի, Ճապոնիայի և Հարավային Կորեայի ղեկավարները հանդիպեցան։ 24 տարվա ընթացքում առաջին անգամ Ֆրանսիայի նախագահաբեդական այցելություն կատարեց Գերմանիա։ Համաս հրթիռներ արձակած է Թելավիվի ուղությամբ։